Ահա, իմ նոր ձեռքբերումը Թեմուից։ Սա մազերը խճուճացնելու համար սանր է։ Ճիշտն ասած, ես նոր չեմ ձեռք բերել իրան, մոտ 1 տարի է ես իրան ունեմ, բայց մեկ անգամ եմ ընդամենը օգտվել, որովհետև իրա լեզուն չհասկացա, չստացվեց մի խոսքով։ Սիրուն էր եղել, բայց ներվս չերգեց։ Լավ, ինչևէ, ես իրան տալիս եմ երկրորդ շանս։ Եվ ուզում եմ ձեզ հետ կիսվեմ, թե ինչպիսի խճուճներ են ստանում այս սաներից հետո։ Եվ այսպես ինձ մոտ կան, ահա, այսպես շատ-շատ նյութեր մազերը խճուճացնելու համար։ Աղ, մուս, մազերի համար նախատեսված։ Աղ, մուս, կրեմ, կրեմ, լոսիոն, էլի կրեմ։ Խոսքով, այս ամեն ինչից մի փոքր, մի փոքր ես իմ մազերին վրա քսելու եմ և հետո նոր ցույց տամ, թե այս սանրը ինչպես են օգտագործում։ Հիմա այս կողքերը, թե դեպի դեմք եք ուզում, թե դեմքից դեպի դուրս, այդպես էլի պետք է ֆիքսեք, օրինակ իմ մոտ աճը ոնց որ դեպի դուրս է, այսպես պետք է մտցնենք և էլի սկսենք նույն պրոցեդուրան անել։ Իհարկե, տեսանյութի մեջ, որտեղ որ գովազդվում էր այս սանրը, ամեն բան ավելի գեղեցիկ և հեշտ էր նկարագրվում։ Չէին ասում, որ պետք է տանջվես, այսենց ստրուկտուրների բաներ ստանալու համար, էլի, լոկոններ։ Հա, լավ, դե էս արդեն ինձ թվում է պրինցիպը ցույց տվեցի, չէ՞։ Թե չէ։ Ուրեմն այսպես մտցնում ենք սանրի մեջ, վերևից ձեռքով ֆիքսում ենք, մի հատ պտույտ ենք անում, այս պտույտը այսպես դուրս ենք հանում, հա, ու շարունակում ենք, ու այսենց բաներ ա լինում, ու տեսաք ինչի ես իրան, իրա հետ չհարմարվեցի, որովհետև այսենց ինքը ինձ տանջում է։ Դա, բա դու գիտեիք հեշտ է, ոչ մի բան էլ հեշտ չի, գովազդի մեջ է ամեն ինչ, շատ սիրում, բայց տեսեք, այսպես որ այսպես ֆիքսվում է ինքը, նայեք, որ այսպես ֆիքսվում է, հետո մի փոքր բացում ենք, մի փոքր այսպես ենք անում, ու այս հատիկները, տիպը ավելի գեղեցիկ է։ Հիմա կտեսնենք, չորացնելուց հետո ամեն բան պարզ կդառնա։ Մնացեք, եթե չեք ավարում։ Իրականում տարբերություն որոշակի կա, հա, այս խուճուճները, օրինակ, տեսեք, որ հատվածում ես իմ մոտ ստացվել է այդ գործողությունը լավ կատարել, խուճուճները սենց հետաքրքիր ավելի, բան, զավիտոկները ավելի սիրուն են եղել։ Իսկ որ հատվածում չի ստացվել, օրինակ, այս հատվածում, սա իմ բնական սենց խուճուճներն է։ Օրինակ, այս հատվածը, տեսեք, այդ սանրի էֆեկտն է, էլի, եղել այդ չոթքի լոկոնների։ Ինձ թվում է, ես իրա լեզուն ինչ-որ տեղ չեմ հասկացել։ Ու դեռ պետք է ես իրա հետ մտերմանամ, որպեսզի կարողանամ էլ ավելի գեղեցիկ իմ վարսերը դարձնեմ այդ սանրով։ Եթե դուք ունեք այս սանրից, միգուցե դուք ինձ ասեք, ինչպես եք դուք օգտագործում։ Հեսա հետևամասն ցույց տամ, մի րոպե պատվեմ։ Ուղղակի ամեն անգամ չգիտեմ։ Ես այդքան ժամանակ կտրամադրեմ իրեն, թե ոչ։ Այն դեպքում արդեն կթողնեմ ձեր որոշումն է։ Օրինակ, ես չգիտեմ, հաջորդ անգամ եկել կարող եմ, մեկ էլ մի տարի հետո նորից ես այս սանրով անեմ։ Կամ էլ կարող է հետո եմ որ ասում եմ, պրինցիպում գնամ ու սկսեմ իրանով անել, որպեսզի